ընդդիմությունը դուրս կգա փողոց, թե ոչ, որովհետև չեն բացառել փողոցային պայքարի սցենարը եւ ամեն ինչ կախված է նաեւ նրանից, թե ամսի 14-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովը ինչ որոշում կկայացնի։ Ամենայն հավանականությամբ եկեք այս փողոց դուրս գալ, դուրս չգալը կապենք արտաքին էլի ուժերի հետ։ Ամենայն հավանականությամբ Ռուսաստանի Դաշնությունը ճնշումները կմեծացնի Հայաստանի Հանրապետության ուղղությամբ, գյուղմթերքի արտահանման վրա արգելքներ, անգամ տեղի հայերի վրա ճնշումներ, գործիքակազմ ունի Ռուսաստանի Դաշնությունը, որպեսզի պրոցեսներ գեներացնի եւ սրի իրավիճակը, բայց սա կբերի Հայաստանի Հանրապետությունում հաջողության թե ոչ, վստահաբար ոչ, վստահաբար Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հարմար առիթի պարագայում պատրաստ են ընդཐུպ հեղափոխություն երկու սցենարի կիրառմանը, եթե իրենք փողոցն են ընտրում, փողոցին կարելի է փողոց հակադրել եւ այս պարագայում իրենք շանս չունեն, եթե փողոց գեներացնող լինեին իրենք իրենց կամքով, նախ ես այն մտքին եմ, որ իրենք կամք չունեն, ցանկություն չունեն փողոց դուրս գալու եւ հիմա ուղղակի հեկեկալով Կիրիենկոին խնդրում են, որպեսզի իրենց հանգիստ թողնի ի վերջո, բայց Ռուսաստանի Դաշնությունից ճնշումները մեծանում են ու գուցե ինչ որ իմիտացիա ստեղծեն, դուրս գան փողոց, գորգորան, այս իրավիճակում իշխանությունը կարող է շախ եւ մատ անել, միանալ ընդդիմության պահանջին եւ կոչ անել կենտրոնական ընտրական հանձնաժողովին չեղյալ համարել ընտրությունների արդյունքները։ Տեսնենք ընտրությունների հաջորդ նոր նշանակվելիք ընտրությունների ժամանակ, երբ որ կալուգացու փողի վինտիլը փակվի, հակած տակը կեղտոտած շալվարները համապատասխան անկյունում տեղավորվի, համապատասխան բելարուսամետը համապատասխան վանդակում հայտնվի, համապատասխան որցի հետ, այն մեկն էլ ընդդիմության միակ առաջնորդ կարգվի միջև իր հերթը գա, տեսնենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների քանի տոկոսը նրանց կքվեարկի։ Ռուսաստանի լռությունը ինչով է պայմանավորված, պաշտոնական շնորհավորանք դեռ չկա։ Ռուսաստանի Դաշնությունը չի ճանաչում ընտրությունների արդյունքները, դա հիմնավորում է, որ չկա դեռևս պաշտոնական տվյալներ, մեզ դա հեքիաթ է, չի ճանաչում ընտրությունների արդյունքները եւ կրկնում եմ, Կիրիենկոն հիմա ճնշումներ է գործադրում իր տեղական գործակալների վրա, որ դուրս եկեք փողոց, այսպես չի լինի, այս մարդիկ էլ հեկեկում են, ոտերն ընկած աղաչում են Կիրիենկոյի, որ ռեսուրս ու հնարավորություն չունեն, խայտարակվում են կամ միջև քոկը մաշվելու են։